Սուրեն Պապիկյանը անակնկալ այցով առավոտյան այցելել է պաշտպանության նախարարության զորամասեր։ Հրամանատարական կազմերի ուղեկցությամբ նախարարը շրջել է զորամասերի տարածքով, հետևել օրվա կարգացուցակով սահմանված միջոցառումների իրականացման ընթացքին և զորանոցային պայմաններին ու տվել համապատասխան հանձնարարականներ։ Այցի շրջանակում նախարարը հանդիպել է մարտական հերթապահության պատրաստվող ժամկետային զինծառայողների հետ։ Շրջել է նաև զորամասերի տարածքում նոր կառուցվող շենք-շինություն հետևել շինարարական աշխատանքների ընթացքին։ Այցելել է նաև առաջնագիծ, հետևել ինժեներական դիրքերի կահավորման աշխատանքների ընթացքին։